Yevokto, yevokto, amen. Yetemeks ins tsar ins pashtim yetemis kga. Yevorteg yes em aytegh ins pashtogh grinnam. Yetemeks ins pashti kpatkin ran im ayle. Seri yerpayner yerpuler. Հետև Հիսուս Քրիստոսի արքայությունը տող մեր սրտերում լինի, որ մենք ոգևորված նրա արքայության շնորհով կյանքի կարողությունը մեր մեջ ունենալով կարողանանք իսկապես ապրել, սիրել, եվ որ ամենակարևորն է հարազատներ, լեցուն լինենք Աստծո նկատմամբ սիրով եւ նվիրմամբ։ Եվ այս սերն ու պաշտամունքն է հարազատներ, որ մեզ տանում եւ բնակեցնում է այնտեղ, որտեղ Տերն ինքն է։ Ըստ իր խոսքի, որ ասում է, եթե մեկն ինձ պաշտի, իմ ետևից կգա, եւ որտեղ ես եմ, այնտեղ ինձ պաշտողը կլինի, եթե մեկը ինձ պաշտի, կպատվի նրան իմ Հայրը։ Աստծո արքայությունը հարազատներ, որևէ վայրից, տարածությունից վեր է, որտեղ Աստված ինքն էլ տարածությունից վեր է, սակայն Աստված կամեցավ, որպեսզի մենք մասնակից լինենք Աստծո արքայության, ուստի բնակեցրեց այն մարմնի մեջ, անձնապես մարմնանալով, խոնարհվելով երկնքից, եւ որպեսի մենք կարողանանք Աստծո արքայությունը մեր մեջ ունենալ, իր Աստվածությունը միավորեց մարդկային բնության հետ եւ ասաց, ինչպես Հայրն իմ մեջ է եւ ես որ մեջ, նույնպես կամենում եմ, որ դուք իմ մեջ լինեք եւ ես ձեր մեջ։ Որտեղ է ուրեմն Աստծո արքայությունը, երբ նրան հարցրեցին, թե երբ է գալու Աստծո արքայությունը, նա ասաց, Աստծո արքայությունը երևելի ձևով չի գալու այստեղից կամ այնտեղից, եւ չեն ասի այստեղ է կամ այնտեղ, Աստծո արքայությունը ահա ներսում ձեր մեջ է։ Ուրեմն որտեղ է Աստծո արքայությունը, սիրներ, Աստծո արքայությունը Տեր Հիսուս Քրիստոսի շնորհով մեր մեջ է, եթե նրան սիրենք, պաշտենք եւ հաղորդվենք նրան։ Այսօր մենք տոնում ենք Սուրբ Ստեփանոս նախավտայի տոնը, մի մարդու, ով իր կյանքով փաստեց, թե ինչպես է սիրում Տիրոջը, ինչ մեծ սիրով։ Ավանդությունը պատմում է, որ Սուրբ Գրիգոր Տաթևացին, խոսելով Սուրբ Ստեփանոս նախավտայի մասին, ասում է, նա Կայափա քահանայապետի սպասավորներից էր, եւ Տիրոջը ձերբակալեցին եւ բերեցին քահանայապետի մոտ հարցեր քննելու, նա իր գլխի վարշամակը, որով ծածկում էր, հրեաները ծածկում են գլուխ աղոթքի համար, հանեց եւ հրեց Տիրոջ ոտքերի տակ, եւ Տերը նրա վրայով անցավ, եւ նրան սաստեցին, նա պատասխանեց, այսպես արեցին Տիրոջ աշակերտները եւ ժողովուրդը, եւ Տերը հավանակով Երուսաղեմ մտավ։ Սակայն ես չեմ կամենում մասնակցել ձեր նենգությանը եւ անօրենությանը, ես կամենում եմ աշակերտել նրան։ Եվ դրա համար քահանայապետը նրան անարգեց, գանահալեց եւ վռնդեց իր տնից։ Նա խիստ տրտմեց Տիրոջ
խաչելությունը տեսնելով, սակայն ուրախացավ տիրոջ աշակերտների հետ տիրոջ հարության լուրը իմանալով։ Եվ գնաց ու դիմեց Սուրբ Պետրոս և Հովհաննես առաքյալներին և մկրտվեց նրանց ձեռքով։ Եվ առաքյալները և տեսան, և մկրտեցին նրան, ջրի մեջ տեսան լուսե պսակ, ուստ և նրան կոչեցին Ստեփանոս, որ նշանակում է պսակավոր։ Եվ ապա մյուս պատմությունը մենք գիտենք Գործ առաքելոցից, ինչ է, որ քիչ առաջ կարդացինք, այն որ հրեաները, այն որ առաքյալների Երուսաղեմի եկեղեցին բազմացել էր և ունախոս հրեաների կողմից եղավ տրտունջ, որ իրենք անտեսվում են ամենօրյա նպաստի բաժանման ընթացքում, և առաքյալները, տիրոջ աշակերտները ասացին, թե մեզ չի պատշաճում տիրոջ խոսքի քարոզությունը թողնել և սպասավորությամբ զբաղվել, ուստի ընդրեք մեր միջից 7 հոգի, որոնք կզբաղվեն այդ գործով։ Եվ ընտրեցին 7 հոգու, որոնցից մեկն էլ Ստեփանոսն էր, վկայված ժողովրդի կողմից որպես Սուրբ Հոգով լեցուն մի մարդ։ Եվ նրանց ձեռնադրեցին սարկավակ, և նրանք լցվեցին եկեղեցու սպասավորության գործին։ Սակայն քանի որ նա, Ստեփանոսը, աստվածային գրքերի քաջ տեղյակ էր և Սուրբ Հոգով լեցուն մարդ, և քարոզում էր տիրոջ մասին, և շատ հրաշքներ էին գործվում նրա ձեռքով, հրեաների նախանձը շարժվեց նրա նկատմամբ, ինչպես տիրոջ նկատմամբ նախանձեցին, և ամբաստանեցին քահանայապետերի առջև, թե այս մարդը չի դադարում հայհոյական խոսքեր ասել Մովսեսի, նրա օրենքի և այս տաճարի դեմ։ Նրան ձերբակալեցին և բերեցին, և հարցաքննում էին Աթիանում, և նրա դեմքը ռեշտակի դեմքի պես փայլում էր։ Եվ խոսելով օրենքի մասին, այն բոլոր բարերարությունների մասին, որ Տերն արեց Իսրայելի համար, անդրադառնում է այժմ հրեաներին և ասում է կամակորներ, որ դուք օրենքը ստացաք Մովսեսի ձեռքով և այն չպահեցիք, և արդարին բռնելով խաչի վրա սպանեցիք։ Ապա մինչ խոսում էր, վեր նայեց և ասաց, ահա տեսնում եմ երկինքը բացված և միածին որդուն, որ աջ կողմում կանգնած, և հրեաները զայրացան նրա վրա, ատամներն էին կրճտացնում, և հանդերձներն էին պատրում իրենց, և բռնեցին նրան, քաղաքից դուրս հանեցին արևելյան դռնից և կարկոծեցին։ Նրանց հետ էր նաև Սողոսը, որ հետո դարձի եկավ և կոչվեց Պողոս, որ ինքն իսկ վկայեց, որ ինքը համաձայն էր նրան քարկոծողների հետ, ուստի և նաև քարկոծողների շորերն էր պահում։ Եվ երբ Ստեփանոսը մահանալու վրա էր, գլուխը վեր բարձրացրեց և ասաց, Այր, ներիր նրանց, որովհետև Հայր, այս բանը նրանց մեղք մի համարիր, և ավանդեց իր հոգին։ Այսպիսի նահատակությամբ Սուրբ Ստեփանոսը հաստեց իր սերը տիրոջ նկատմամբ, աշակերտեց կարճ ժամանակով, սակայն այդ աշակերտությունը ի սկզբանե նրա մեջ որպես կոչում դրված էր, և այդ կոչման համապատասխան ընթացավ
Այնպես ինչպես որ հողի տակ երբ որևէ սերմ չիմանալով թե ինչ տեսակի բույսի սերմ է ցանում ես եւ այն հետո ծնելով եւ ծաղկելով ի հայտ է գալիս, այդպես էլ Ստեփանոս նախավտան էր, որ թեպետ եւ Տիրոջը դեռ չէր ճանաչում, բայց իր մեջ ուներ նրա նկատմամբ սիրո հունտը, որը եւ ի հայտ եկավ իր դարձյալով եւ Աստծուն համար նահատակելով։ Սիրիներ, այս նահատակությունը, այն ինչ որ Սուրբ Ստեփանոսը կատարեց եւ նա առաջին նահատակն է եկեղեցու, դրա համար նախավկա է կոչվում, մեզ համար լավ օրինակ է։ Հայրերից մեկը այսպես է ասում, որ քրիստոնյա լինելը արդեն իսկ նահատակություն է, որովհետև հարազատներ, մենք հավատում ենք Տիրոջ խոսքին։ Մի կողմ ենք դնում մեր կամքը եւ կատարում ենք Աստծու կամքը, եւ սա արդեն իսկ սեփական անձը ուրանալ է նշանակում։ Այսօրվա ավետարանի խոսքն էլ դրա մասին է, թե Հիսուս Քրիստոս, երբ նրան մոտեցան երկու ըստ ավետարանի հույներ, բայց մենք գիտենք ըստ Մովսես խոհանոցու, որ նա Աբգար թագավորի պատգամաբերներն էին եւ մատուցեցին Աբգար թագավորի խնդրանքը, որ գա եւ Եդեսիա քաղաքում ապրի, Տերն ասաց, ես չեմ եկել, որպեսի մահվանից նահատակությունից խուսափեմ, որովհետև ես այն ծորենի հատիկն եմ, որ եթե չմեռնեմ, միայն ես կմեռնեմ, բայց եթե մեռնեմ, շատ բծուղներ կտամ։ Ուստի եւ ասում է, եթե մեկը ինձ պաշտում է, իմ հետևից կգա։ Ահա այսպես Սուրբ Ստեփանոս նախավկան հետևեց Տիրոջը պաշտելով, նրան նմանվելով, եւ ինչպես Տերը աղոթեց իրեն խաչողների համար, ինչպես ինքը Ստեփանոս նախապետան աղոթեց իրեն քարկոզողների համար։ Մեզ համար հարազատներ Ստեփանոս նախապետայի օրինակը նաև քաջալերանք է հաստատուն մնալ քրիստոնեական կյանքի մեջ, Աստծո պատվիրանապահության մեջ, ի հեճուկս ամեն տեսակ ներդրումների։ Սիրելի հարազատներ, այսօր թերևս, թեև մեր նկատմամբ որևէ ֆիզիկական հալածանք չկա, սակայն հոգևոր իմաստով ահագնացել է պատերազմը, եւ քանի որ մենք Տիրոջ հավատացյալներն ենք, ապա Սուրբ Ստեփանոսից օրինակ պիտի տեսնենք, որովհետեւ նա, ինչպես որ Սուրբ Գիրքն է ասում, հրեշտակի պես փայլում էր։ Այսինքն, հրեշտակ ասելով ինչ ենք հասկանում, անվերապահորեն հնազանդ Աստծու կամքին, եւ թող մեզ չգայթակղեցնեն աշխարհի տարբեր տեսակի ցանկություններ։ Մենք այսօր շատ ժամանակ ենք կորցնում պարապ բաների վրա։ Հարազատներ, առավել եւս մենք այսօր պիտի նվիրվենք աղոթքի առաքինության։ Աղոթքն է, որ Աստվածսիրությունն է, Աստվածսիրության մասին է վկայում։ Աղոթքը քրիստոնյայի համար առաջին առաքինությունն է։ Հարազատներ, Սուրբ Հովհան Մանդակունի կաթողիկոսն ասում է, եթե հիվանդանաս, չես կարողանա պահք պահել, եթե աղքատանաս, չես կարողանա ողորմություն տալ, սակայն թե հիվանդանաս և թե աղքատանաս,
կարող ես աղոթել, ուստ եւ պահենք Տիրոջ պատվիրանը, արթուն մնացեք եւ միշտ աղոթք արեք, որովհետեւ աղոթքն է, որ մեզ հրեշտակակեր է դարձնում, աղոթքն է, որ շնորհների աղբյուր է, եւ աղոթքով եւ Աստված պաշտությամբ կկարողանանք պահել մեր կյանքը, որ Աստված մեզ շնորհել է, ուստ եւ հարազատներ հաստատուն մնալով Աստված պաշտության կյանքի մեջ մենք կկատարենք քրիստոնեական մեր առաքինությունը Տեր Հիսուս Քրիստոսի նորներով եւ մարդասիրությամբ նրան պարտ ավիտյանս Արդարս քեզ իմավորս հայր իր քենի վարսը Oh,
Oh,
եւ արենդ յարներով եւ քրտին Հիսուսի Քրիստոսի ճաշակից ու խրբության որի ճարեցից ماشի միշի մերում սայեքյան քույ սարություն գավություն եւ հողություն մեղա սաղմոս ասսեք ճարդաստո մերում Samos asasek yek navorta kavuris merum anmahi Vor nastik aras kero beyaka Thank you.
ես Քրիստոս Աստված մեղից մեզ, որ լսեց ամենայն հարգանքներուս քո, ինձ եւ մեզ օգով քո սրբով։ Ինչ նալեք։
Տայ խաղաղության եւ Տեր երիցին ձեզ եւ ամենաշանս ամեն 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 Եստորիա ամենեսուն հստակային առողջություն նշանավ ամենահավ խաչիր քո որ բարձրես դա այսնածի մարդկա եւ դա բարձրես ես ծնամի կենաց եւ բկության մերո դու ես կյանք մեր փրկություն բարալ եւ բազմոր մաշխատ որ միայն կարող ես ողորմ մեղը եւ մեջ զախտը եւ մտքան դուզի մեջ որ մատնի է պետք արած մերո Պարքիվիչս բարյաս Պարքիվ յազարդ ողորմություն քո վերա արածոս քրիստոսի պիտոյի Ոսանա փաս փարավոր եւ գոբի ամնասու գեծությունը հայր որքի Եսուս ոքի այժմ եւ միշտ եւ ավիտյանը ավիտենից ամեն ամեն Altyazı M.K.